Մակի ամբիոնից հետո Փաշինյանը հիմա էլ հարցազրույցի տաղավարից է պաշտոնապես դիմում Ադրբեջանին։ Առաջարկն այս անգամ Սյունիքի միջով ճանապարհ տրամադրելն է, անգամ նախագծի անունն է որոշել՝ Հայկական խաչմերուկ։ Մենք առաջարկել ենք, ասել ենք, եկեք օրինակ սահմանի վրա մաքսային եւ սահմանապահ ծառայությունները Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքացիների համար, Հայաստանը եւ Ադրբեջանը արտապատվիրակ են։ Մենք այդ հարցի լուծման ինստիտուցիոնալ հնարավորություն ունենք, որպեսզի սահմանին օրինակ կարող են կանգնել, ինչպես Իրանի սահմանում է, ռուս սահմանապահներ։ Սյունիքով ադրբեջանցիների մուտքի վերահսկողությունը ռուսական մաքսային պետական ծառայությանը պատվիրակելուց զատ Փաշինյանի համար ընդունելի է նաև, որ մաքսակետով անցնելիս անձնագրերում հայկական դրոշմ չդրվի։ Կարող է, այո, կարող է, որովհետև հիմա էլ աշխարհում այդպիսի պրակտիկա կա, որ օրինակ շատ զարգացած երկրներ արդեն մուտքի դեպքում անձնագրի մեջ բան չեն խփում, այլ էլեկտրոնային են անում։ Ադրբեջանցիներն ու թուրքերը հենց սրան էլ սպասում են, վստահ է Արմեն Աշոտյանը։ Չափեքը որ բացվի երկաթգիծը, ախեն ադրբեջանական կամ թուրքական մեքենաները չեն կաննելու ճամփին։ 99% հավանականությամբ իրանք ստեից մտնելու են, ստեից դուրս գան, ճամփին չեն կաննելու։ Մեկ երկու տեղ կարող է, լավ, մի վեդրո ես իմիջ կծախեմ։ Դրա խաթր չարժի դասակարգել։ Ռուսաստանից արձագանքը Հայաստանի տարածքով ճանապարհ տրամադրելու հարցն հստակ է, այն արտատարածքային լինել չի կարող։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը աշխատանքային խմբով քննարկել են, բոլոր ճանապարհները գտնվելու են այն պետության ինքնիշխանության ներքո, որի տարածքով անցնում են։ Դա նշանակում է, որ եթե ճանապարհն անցնում է Հայաստանի տարածքով, ապա հայկական ճանապարհ է, եթե Ադրբեջանի տարածքով ադրբեջանական։ Փաշինյանը բաց տեքստով պատրաստակամություն է հայտնում ոչ միայն ճշնամուն մեր տարածքով ճանապարհ տրամադրել, այլև ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հենց ընդհանուր տեսակետ լինի սահմանների հարցում, ասում է, խաղաղության պայմանագիրն էլ կստորագրվի։ Ադրբեջանը Փաշինյանի պնդմամբ սահմանազատում ու սահմանագծում իրականացնելու համար 19-րդ և 20-րդ դարերի քարտեզներն է ներկայացնում, որն ինքն ընդունելի չի համարում։ Նշում է, չի հրաժարվում այն պայմանավորվածություններից, որոնք ձեռք են բերվել, իսկ պայմանավորվածությունների մանրամասների մասին չի խոսում։ Առաջիկա օրերին հանդիպում է ունենալու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, որտեղ, ինչպես նախկինում ասել են, պիտի սկսվի առարկայական բանակցություններ խաղաղության պայմանագրի արդեն տեքստի մշակման շուրջ։ Կարող են փոխադարձաբար ճանաչել, իվ պիտի փոխադարձաբար ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը, իսկ Ղարաբաղի հարցի քննարկման հիմնական շահառուն պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր ընտրված ներկայացուցիչների միջոցով։ Խաղաղության դարաշրջանը հարավային Կովկասում իրական լինել չի կարող, բազմիցս ասել են փորձագետները։ Խաղաղության դարաշրջան եզրույթը սպասարկում է միայն թուրք-ադրբեջանական տանդեմի հակահայկական նախագծերը, հատկապես երբ տեսական խաղաղության դիմաց Ադրբեջանը պահանջում է գործնականում փակել Արցախի հարցը, ստանալ Հայաստանից ռազմավարական տարածքներ, սահմանագծման հետևանքով վերահսկողություն Սյունիքի, Տավուշի, Արարատի և Գեղարքունիքի տարածքի հանգույցների հանդեպ։ Թուրքիան էլ պահանջում է վերջնականապես փակել հայոց ցեղասպանության հարցը և տեղափոխել զուտ պատմական տիրույթ։ Խաղաղության դարաշրջան չկա, որ մեռնի, ճիշտ է։ Ո՞նց կարա լինի խաղաղության դարաշրջան աշխարհում, որտեղ փոթորիկա։ Դու մտածում ես, որ խաղաղության դարաշրջան կարա լինի առանձին վերցրած հարավային Կովկասում։ Այդ դարաշրջան չի ծնվել, չի կարա ծնվի։ Երբ Սոտքից Խոզնավար հատվածը դարձավ առաջնագիծ ու Ադրբեջանը մտավ Հայաստանի ինքնիշխան տարածք, Փաշինյանի խոսքով դիմեցին հապկին։ Արձագանքն այն եղավ, որ հայ-ադրբեջանական սահմանը դեմարկացված եւ դելիմիտացված չէ։ Փաշինյանը թեև դժգոհում է, բայց այդպես էլ չի հստակեցնում, պատրաստվում է արդյոք հապկից հրաժարվել թե ոչ։ Ասել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահման չկա, նշանակում է ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն չկա։ Եթե սահման չկա, ուրեմն չկա պատասխանատվության գոտի, ուրեմն չկա պատասխանատվություն, ուրեմն չկա կազմակերպություն։
Փաշինյանն ակնարկում է ցավոտ լուծումների մասին, որի արդյունքում պետք է Հայաստանի անկախությունը պահպանվի ու գործընթացը համեմատում է երեխայի ծնունդի հետ։ Իր խոսքով պետք է հստակ իմանան Հայաստանի սահմանները, որտեղ են սկսվում ու ավարտվում, որ կարողանան պահպանել տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունը երբեք կոնկրետ չի եղել։ Այո, մենք իմացել ենք, որ կա Հայաստանի Հանրապետություն, բայց երբ որ փորձել ենք կոնկրետացնել, ամեն կոնկրետացում իր հետ բերել է զուգահեռ նոր հարց է առաջացրել, բա այս հարցի պատասխանը որն է։ Հիմա տեղի է ունենում անկախության հաստատման գործընթաց։ Մեզ հասցրել է պետության կորստի, ինչ է ասում, որ պետությունը կորստ, ու ասում է սա ինքնիշխանության ու սովերենության հաստատման կռիվ է։ Պատմական մինիմումի վրա են, մեր ինքնիշխանությունով էլ, մեր անկախությունով էլ։ Ի վերջո, Փաշինյանի համար այդքան էլ հասկանալի չէ Հայաստանի ապագան։ Ռազմավարական գործողություն սկսելու հավանականությունը չի բացառում, Ադրբեջանի հետ հստակեցված չեն սահմանները, բայց պնդում է, միակ հնարավոր լուծումը խաղաղության պայմանագրի ստորագրումն է։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։